Այլ մոլորակայինները երկրի մարդկանց բերեցին նոր Ultra HD և Smart 3D հեռուստացույցների շարքը։ Սա այլ մոլորակային աշխարհի նվերն է 21-րդ դարի բնակչությանը։ LG ընկերության նոր արտադրանքը պաշտոնապես Հայաստանում ներկայացնում է Arai ընկերությունը, որը հանդիսանում է այս հզոր ընկերության 20 տարվա ներկայացուցիչը։ Հայաստանում եւ Հարավային Կորեայում միաժամանակ ներկայացվում է մեր նոր հեռուստացույցների շարքը։ Պետք է պարզապես շնորհակալություն հայտնեմ Arai ընկերության թիմին գերազանց աշխատանքի համար։ Մեծ հպարտություն եմ զգում Arai ընկերությանը որպես գործընկեր ունենալու համար։ Arai եւ LG համատեղ գործընկերության արդյունքում միակ շնորհանդեսը չի, քանի որ շարունակելու ենք այս տարի եւս ես կներկայացնենք կենցաղային տեխնիկայի նոր արտադրատեսակների, նոր հնարավորությունների, տեխնոլոգիաների ներկայացումը իրականացնենք, ինչպես նաեւ սպասվում է բջջային հեռախոսների շուկայում LG-ի կողմից թողարկված նոր ապրանքների ներկայացումը։ 84 դյույմ անկյունագծով Ultra HD եւ 55 դյույմ անկյունագծով Smart 3D հեռուստացույցները սպառողին առաջարկում են բոլորը մեկի մեջ լուծումը։ Տնային զվարճանքի հեռուստացույցից միջև տեղեկատվական տեխնոլոգիաներ պարունակող հեռուստացույց։ Ավելի քան 800 000 աշխատածրագիր շարժումների եւ ձայնի միջոցով կառավարում, օգտագործման մաչելիություն կախարդական հեռակառավարման վահանակի շնորհիվ։ Մենք շուտով թողարկելու ենք OLED անվանումով հեռուստացույցների շարք։ Հայաստանի շուկան մեծ կարևորություն ունի LG ընկերության համար, քանի որ մեր օրերում մրցակցությունը տեխնոլոգիաների ոլորտում շատ սուր է։ Մենք առաջնորդվում ենք շուկայի առաջատարը լինելու ձգտմամբ։ Հայկական շուկայում հայ սպառողին մենք առաջի անգամ ներկայացնում ենք եզակի ապրանքներ, որոնք ունեն բազմաթիվ ֆունկցիոնալ տեխնիկական հնարավորություններ, որոնք տարածաշրջանում առաջին անգամ են ներկայացվում։ Arai ընկերության տնօրեն Վիլսոն Մելիքջանյանը կարծում է, որ զուգահեռ գործող համաշխարհային տեղեկատվական տեխնոլոգիաներ արտադրող ընկերությունների մրցակցության արդյունքն է այն նորարարությունը, որով LG ընկերությունը ներկայանում է հայ սպառողին։ Սիրան Ոսկանյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։